Ulemen. Ուզում եմ ասել, որ այո, բացի սպորտային կարիերայի այս սպորտային կյանքից նաև կա անձնական կյանք, այնպես որ ժամանակն է արդեն Արտուրը ընտանիք կազմելու, բայց մենք չենք շտաբում, ոչ էլ ինչ որ համարում ենք, որ պարտադիր ինչ որ տարիներ ժամկետ կա, այնպես որ դա պիտի լինի ներկուստ, պիտի ինքը գտնի իր կողագից ընկերուհի, որը կարողանա, որի հետ կարողանա մյուս տարիները ապրել, այնպես որ նաև որոշելու, մենք պատրաստ ենք որպես ծնող, մենք պատրաստ ենք որպես ծնող, որ Արտուր ընտանիք կազմի, որովհետև ես էլ եմ ուզում ընտանեկան երջանկությունը ամենաթանկ բանն է, որը ես հասկանում եմ դա ինչ է, եւ ուզում եմ, որ բալիկը ունենա այդ երջանկությունը, մնացածը իրեն կորցնեն։